Ստոկհոլմի արվարձաններում զանգվածային անկարգություններ են սկսվել, որոնք ստականատեսների ավելի շատ ռազմական գործողություններ են հիշեցնում։ Ռազմաճակատն էլ ներգաղթյալներով բնակեցված Ռինգեբյուն է։ Քարերով զինված խռովարարները այրել են մեքենաներն ու խանութները, հարձակվել տեղացիների վրա ու թույլ չեն տվել, որ իրավապահները ձերբակալ են անկարգությունների կազմակերպիչներին։ Իրավապահները ստիպված են եղել կրակ բացել։ Շվեդիայի անկարգություններից ընդամենը 2 օր առաջ Ֆլորիդայում կողմնակիցների հետ հանդիպմանը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը խոսել էր աշխարհը ցնցած ահաբեկումների միգրացիոն ճգնաժամի մասին։ Ահաբեկված երկրների՝ Գերմանիայի, Բելգիայի, Ֆրանսիայի մասին խոսելիս Թրամփն ավելացրեց Շվեդիայի խնդիրը։ You look at what's happening in Germany. Տեսեք ինչ է կատարվում Գերմանիայում, տեսեք ինչ տեղի ունեցավ 3 երեկոյան Շվեդիայում, ով կմտածեր Շվեդիայում։ Նրանք ընդունեցին շատ ներգաղթյալի և հիմա ունեն խնդիրներ, որոնց մասին չէին էլ մտածում։ Ուսոցցանցերում սկսվեց ծաղրի շքերթը։ Օգտատերերը ստեղծել են Last Night in Sweden hashtag-ը ու սկսել են մեկտեղել Թրամփին ծաղրող գրառումները։ Ավելի ուշ ծաղրի է վերածվել հենց hashtag-ը. Ժիսուի Իկեա, Ժիսուի Աբա։ Վաշինգտոնում Շվեդիայի դեսպանը դիմել է Սպիտակ տանը, պահանջելով բացատրություն կամ առնվազն տեղեկություն, թե ինչի նկատի ունի Թրամփը։ Շվեդիայի վարչապետն էլ ստիպված է եղել պաշտպանել Շվեդիայի ամենաբարեկեցիկ ու խաղաղ երկրի իմիջը։ Անկեղծ ասած, ես էլ ձեզպես զարմացած եմ, հիշեցնեմ, որ Շվեդիան առաջատար է հավասարության, մարդկային կյանքի որակի, ընդհանուր զարգացման միջազգային վարկանշային սանդղակում։ Պարզվել է, որ Թրամփը ազդված է եղել Fox News-ի եթերում լսածից։ Շվեդ վավերագրող Էմի Հորովիցն ասել էր, որ Շվեդիայում հանցավորության մակարդակն աճել է ներգաղթյալների պատճառով։ Համացանցային ու միջազգային սկանդալից հետո օգտատերերը լռել են։ Անցած գիշեր Ռինգեբյուում տեղի ունեցած դեպքերից հետո նրանք սպասում են Թրամփի հաջորդ հայտարարությանը։ Գանե Ղազարյան, ժամը լրատվական։